Այսօր ծննդյանօրը կնշեր Պաբլո Կազիլիասը, դա անվանի թավջութակահար է, ում անունը հաճախ կապում են առասարակ այս երաժշտական գործիքի նվագարանի լայն տարածման հետ եւ դրա պոպուլարիզացիայի, հա, եւ դրա մասին եւ էլի շատ հետաքրքիր այլ թեմաների շուրջ խոսենք Նարեկ Հախնազարյանի հետ, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, բազմաթիվ միջազգային մրցույթների դափնեկիր, հաղթող, մի խոսքով աշխարհի թերևս ամենահայտնի թավջութակահարներից մեկը, մեր լավ ընկերը հենց այստեղ է, մեզ հետ, ողջույն Նարեկ։ Գիտես, մենք բավականին հաճախ ենք հանդիպել, կարծես ամեն ինչի մասին արդեն խոսել ենք, եւ ամեն անգամ զարմանալի է, բայց հետաքրքիր նոր թեմաներ են գտնում զրուցելու, որոնք այսպես թե այնպես կապված են քո գործունեության հետ։ Արևելևս որ դու էլ այսպես հանգիստ տեղում նստող եւ դոփող մարդ ես, մշտապես նոր արտահայտման ուղիներ ես գտնում եւ դա եւս մեկ անգամ հիշեցնում է բնութագրում է քեզ որպես առաջադեմ մտածող երաժիշտ։ Ինչ կասես Պաբլո Կազիլիասի մասին։ Կոմպոզիտոր է, լավ կատարող է թավջութակի, ինչ մասնագետ է։ Առաջինը կասեմ, որ զգացում եմ, որ դու ինչպես նաև ես շատ մեծ սպորտի սիրահար ես, որտեվ մենք բոլորս գիտենք Իգեր Կասիլիասին, որին շատ հարգում եւ սիրում եմ։ Դարպասապահն է։ Դարպասապահ, լեգենդար Ռեալ Մադրիդի եւ Իսպանիայի հավաքականի, իսկ Պաբլոն, որի մասին խոսում ենք, Կազալսն է։ Կազալս, Կազալս, հասկացա։ Բայց Կազիլիասն էլ շատ դուր է գալիս։ Չէ, դե էլ եմ ասում, բոլորս մոտ հենց կայ ենք լսում, միանգամից ասում ենք Սիլիաս։ Լեգենդար թավջութակահար է եղել 20-րդ դարի առաջի կեսի, իսկապես այն ժամանակվա ստանդարտներով սուպերստար կարելի ասել, թագավորների, թագուհիների հետ մտերիմ եւ բոլորի կողմից հարգված, ինքը երևի եղել է դասական երաժշտության մեջ ամենակարևոր եւ ամենահզոր եւ ազդեցիկ մարդկանցից մեկը 20-րդ դարի առաջի կեսի եւ նաեւ շատ մեծ նշանակություն է կրում թավջութակի համար ինչպես գործիք, որտեվ նաեւ իր շնորհիվ թավջութակը պոպուլարիզացվեց եւ շարունակում է պոպուլարիզացվել, բայց այդ 20-րդ դարի այդ կարևոր շատ շրջանում Կազալսը շատ մեծ բան արեց, որպեսզի թավջութակը դարձնի ավելի պոպուլար, ավելի հայտնի եւ նաեւ երևի այտենց երաժշտական իր ամենամեծ նվաճումներից մեկը ես պետք է նշեմ այն է, որ ինքը ոնց որ նոր շունչ տվեց Բախի լեգենդար 6 մենակատար թավջութակի սյուիտներին, որտեղ այդ սյուիտները չեն կատարվում երկար տարիներ եւ Կազալսը առաջինն էր, որ տենց նոր շունչ տվեց եւ շատ ակտիվ սկսեց կատարել այդ սյուիտները եւ նույնիսկ կա շատ մի հետաքրքիր պատմություն, չգիտեմ, պատմությունա լեգենդա, բայց ամեն դեպքում շատ գեղեցիկ է, երբ ինքը արդեն մոտ 90 տարեկան էր, արդեն ամեն ինչի հասած մարդ, սուպերստար, հա, եւ իրանից լրագրողը հարցազրույց էր վեցում եւ հարցրեց մայստրո, դուք, ես գիտեմ, ամեն առավոտ մինչև հիմա ձեր տարիքում ամեն ինչ ձեր նվաճումներից անկախ ձեր նվաճումներից ամեն առավոտ մի քանի ժամ դուք պարապում եք Բախի թավջութակի սյուիտաները։ Ինչու եք դուք դա անում։ Բախը սենց ժպտաց, նայեց իրա վրա եւ ասեց. գիտեք, ես միջև հիմա հույսով եմ, որ գոնե մի օր վերջապես կսովորեմ իրենց նվագել։ Այդ իր շատ պերֆեկցիոնիզմի մասն էր, մասն դեպի կատարելություն։ Այո։ Իսկապես ուրախություն մեզ մենք հաճախ ենք հանդիպում եւ զրույցի թեմաները միշտ էլ կան, բայց այսօր քանի որ թավջութակի միջազգային օրն է, կարծես հենց այդ գործիքն է դառնում մեր զրույցի առանցքային թեման։ Եթե թվելու լինենք լարային գործիքների ընտանիքը, ապա կսկսենք ջութակից, այնուհետև ալթ, հետո թավջութակ, կոնտրաբաս եւ այլն, բայց հետաքրքիր է հենց թավջութակին են վերագրում մարդկային ձայնին ամենամոտ լինելը։ Իսկ ինչու ոչ ջութակը, ինչու ոչ ալտը օրինակ, հա։ Գիտեք, ես
կոնկրետ համեմատությունը մարդկային ձայնի հետ ես չեմ կարող դա ինչ որ դա սուբյեկտիվ շատ, հա, կարծիք է, որի հետ ես համաձայն եմ, հա, իսկապես։ Ինչի պատճառով չգիտեմ, երևի թանձրության, որտեվ թավջութակը, եթե մենք վերցնենք այդ 3 top լարային գործիքները, ջութակ, ալտ եւ թավջութակ, ամենաթանձր, ամենախորը ձայնն է։ Ինձ համար, եթե մենք թվարկենք լարային գործիքները, ես կսկսեմ թավջութակից իհարկե, իսկապես ես համարում եմ դա գործիքների արքան։ Կոնտրաբասը ինչի եք մոռանում։ Դե կոնտրաբասը, հա, վիոլոնչելը համարում են փոքր, որտեվ կոնտրաբասը դեռ համենայն դեպս այդքան տարածված չի որպես սոլո գործիք։ Իհարկե շատ ուղեկցող գործիք, իհարկե որպես ուղեկցող, իհարկե, համ դասական ռեպերտուարում նվագախմբերում, համ ջազում, իհարկե, հա, ինքը շատ կարևոր իրականում բոլոր գործիքներն է կարևոր են, բայց մի քանի գործիք ոնց որ արդեն իրենց դրսևորել են որպես սոլիստ գործիք, իդեպ ասեմ, որ թավջութակը որպես սոլո գործիք ամենաուշն է սկսել այդ ճանապարհը, որտեվ բարոկ երաժշտությունից, այո, 200-300 տարի առաջ թավջութակը դա այդպես կոչված բասո կոնտինյու էր, այսինքն նվագախմբերում, անսամբլերում ուղղակի բաս ձայններ եւ ոնց որ հիմքներ հարմոնիկ եւ ռիթմիկ, բայց ոչ մի սոլոներ, ինչ որ առանձնատուկ պարտիա չուներ։ Հետո արդեն դա ռոմանտիկ երաժշտությունից, դա Բեթհովենից ավելի չի սկսած եւ հետո ռոմանտիկ կոմպոզիտորներից սկսեց թավջութակը իր տեղը զբաղեցնել այս երաժշտական օլիմպում։ Իմ համար իսկապես թավջութակի տեմբրը եւ ձայնը եւ երանգը ամենագեղեցիկն է եւ ամենահարուստն է եւ միգուցե այդ դրա պատճառով են համեմատում մարդու ձայնի հետ, բայց նաեւ ինչի եմ ես առաջնահերթություն տալիս թավջութակին, որտեվ շատ ունիվերսալ գործիք է թավջութակը, համ իր տեմբրերի եւ դիապազոնի առումով, այսինքն ես օրինակ իմ ռեպերտուարում շատ եմ նվագում ջութակի ստեղծագործություններ։ Դե կան երկար է, հետեւաբար մեծ է դիապազոնը։ Ինքը թավջութակը մեծ գործիք է, դրա համար ունի հնարավորություն թանձր ներքևի տեմբրներ նվագելու, բայց նաև մենք ունենք հնարավորություն վերևներում նվագենք բարակ ձայնով, իհարկե ջութակի նման բարակ չէ, բայց ազնվորեն ձեզ ասեմ, ես շատ քիչ մարդ գիտեմ ում դուր է գալիս ջութակի ամենավերևի ձայները, ճիշտը խոսանք, հա։ Կան ստեղծագործություններ, որոնք օրինակ չգիտեմ մոծակի թռիչքն է նկարագրում եւ այլն, այստեղ երևի կան, հա, իդեպ ես դա թավջութակի վրա եմ նվագում, այսինքն ոչ միայն ես թավջութականները նվագում են, էլի շատ լավ հնչում է, մոծակի չէ, մոծակ չէ, բամբլբին ես շմելը, ես չգիտեմ հայերեն ոնց է, ճիշտն ասած, հա, պալյոր շմիլա, րիմսկի կորսակովի, իդեպ ձեզ ասեմ, ջութակի վրա դա շատ ավելի քիչ են նվագում։ Շամեղու երևի, երևի, հա, ավելի քիչ են նվագում ջութակի վրա, որտեվ թավջութակի այդ միջին տեմբրը ավելի է համապատասխանում դրան, որտեվ օրինակ դա նաև կատարվում է շեփորով։ Տրուբան շեփոր չէ հայերեն, շեփորով եւ շեփորի տեմբրը ավելի մոտիկ է թավջութակի այդ միջին տեմբրին, քան ջութակի։ Նարեկ, մասնագիտական գրականությունում ուրեմն հանդիպեցի, որ 5 լարանի թավջութակներ էլ կան։ Երբևէ փորձել ես նվագել 5 լարանի գործիքի վրա եւ ինչ չեմ փորձել, դե ես կասեի ոչ թե կա, այ կար, հիմական միշեւ հիմա երաժիշտներ, որոնք երբեմն նվագում են այդպիսի գործիքի վրա, դա տարբեր երկրներում տարբեր գործիքներ են եղել, վիոլա դա գամբա, արպեջոն է, կրետ էլ կար։ Ինչա՞։ Իշամեղու եւ կրետ։ Այո։ 5 լարանին հիմա չի այդքան պոպուլար չէ 5 լարանի թավջութակը, սակայն օրինակ
ավելի շուտ նշված 6 սյուիտաները Բախի, որ գրված են, 5-րդ սյուիտան հենց գրված է այդպիսի թավջութակի համար 5 լարանի եւ քանի որ շատ են այդ գործիքները, այսինքն ստեղծագործությունը կա, այս գործիքը։ Ոչ, շատ քիչ, համ ստեղծագործություններն են քիչ, համ գործիքները, այսինքն մարդիկ, ով այդպիսի գործիքների վրա կատարում են, շատ չեն, դա նիշա է, հա, առանձին չկան, այդպես մասնագետի պիտի ստրուննիկներ է։ Չէ, կան, մասնագետներ կան, ուղղակի դա բան չի, ասում են mainstream չի, էլի, դա ինքը իր նիշան ունի։ Հա, մենք կամաց-կամաց դեռ 4 լարից հենց դուրս են գալիս, այդ մտածողությունից արդեն գնում ենք դեպի գիտար, բալալայկաներ, տարբեր չգիտեմ, չնայած բալալայկա 3 լարանի ընդհանրապես։ Թեպետ ասում 7 լարանի բալալայկաներ էլ կան։ 6 լարանի գիտարներ էլ 7 լարանի, հա, տարբեր կոմբինացիաներ ամեն գործիքում կա, հա։ Քանի գործիքի հնարավորություններից ենք խոսում, նաև անդրադառնանք տարբեր ժանրերում ներգրավվածության, այսինքն եկավ ժամանակ, երբ թավջութակը դուրս եկավ դասականի շրջանակներից եւ արդեն այսօր կա եւ ռոքում, եւ փոփ երաժշտությունում, եւ ջազում, իսկ դրանից գործիքի հնարավորություններն են ընդարձակվում, թե պարզապես դա հարստացնում է հենց այդ տվյալ ժանրի երաժշտություն, այսինքն ինչ է դա տալիս, երբ թավջութակը հնչում է օրինակ ռոքում կամ ջազում, եւ արդյոք դուք ընդունում եք։ Դե առաջինը դա տալիս է թավջութակ կատարողին, որը դա անում է հանրաճանաչություն եւ բավական լավ ֆինանսներ։ Դասականում դրանք չկան։ Դասականում կան, բայց հիմա այս տպավորությունն է իմ մոտ ստեղծվել, որ ավելի հեշտ է ինչ որ սոցցանցերի միջոցով ինչ որ բեսամումուչո օրինակի համար նվագել եւ շատ ավելի շատ կամ հրճվել ասեն դուդուկով կատարած summer time-ով, չէ՞։ Ասա օրինակի համար, հա, դա ինքը իր նիշան ունի եւ իր իրավունքը գոյություն ունենալու, Բնավորապես ոտաբոբիկ։ Ոտաբոբիկ, այո, իհարկե, ոտաբոբիկ եւ Իմիջային է։ ինչ որ ծովի ափին, գեղեցիկ կանանց շրջապատությամբ, չէ, իրականում դե մենք պարզ է հիմա ես ոչ մի դեպ չեմ ծաղրում, կարող եմ մի քիչ ինչ որ սարկազմով եմ ասում, բայց բարի Ստեփանի մասին Հաուզեր, որին բոլորը գիտեն եւ ինքը ես իրան հարգում եմ։ Գործիքը ավելի շատ։ Այո, այդ եմ ասել, որ ինքը հանրահարչակեց գործիքը, նաև հիմա շատ կան տենց ոճով փորձող երաժիշտներ, բայց Հաուզերը ես քանի որ իրան շատ վաղուց գիտեմ, դեռ այն ժամանակներից, երբ ինքը հանրահայտ Ստեփան Հաուզերը չէր, այո, դասական թավջութակար, ինքը բավականին օժտված եւ պինդ պրոֆեսիոնալ տեսակետից թավջութակար է, այսինքն այն մեծամասնությունը այդ ոճում նվագող թավջութակարների իրանք Իմ տպավորությունն ստեղծում, որ երևի դպրոցել չեն ավարտել, էլի թավջութակով, այսինքն դասական հիմքը անհրաժեշտ է, չէ՞, անկամ ջազ պետք է որ անհրաժեշտ լինի, բայց ում է գիտես նման բաներով էքսպերիմենտերով զբաղվում են երաժիշտները, որոնք հաջողության դասականում չեն հասել։ Այո, իսկ իրականում այտենց էլ կա, ոչ թե չեն հասել, այլ շանսել չունեն հասնելու։ Էլի ասում Ստեփանը եւ կամ 2-3 թավջութակար, ջութակար կապ չունի, հա, դասական այտենց գործիքներ նվագող pop կամ crossover ժանրում, որոնք իսկապես ես գիտեմ, որ ես լսում եմ, որ իրանք պրոֆեսիոնալ երաժիշտներ են, որոնք ինչ որ մի պահ իրանց կյանքում հասկացան, որ չեն ուզենա նվագախմբում նվագեն օրինակ։ Թավջութակարի փոխարեն որոշում են լինել առաջին ինչ որ մի էքսպերիմենտալ ոճ։ Այո, ու ես դա հարգում եմ ու նա մանավանդ երբ ես ոչ մի դեպքում crossover-ի, pop-ի, ջազի, ռոքի դեմ չեմ թավջութակը, որ կատարի։ Այո, արել եմ, ես ջազել եմ նվագել, ես երբ տեղափոխվեցի Մոսկվա 11 տարեկանում ես 3 տարի նվագեցի Ռուսաստանի շատ հայտնի ջազ դաշնակահար Դանիել Կրամերի ջազի կվինտետում եւ աշխարհ տեսանք, ճամփորդեցինք համերգներով եւ դա շատ հետաքրքիր մի փուլ էր։ Փորձառություններ։ Այո, ես
Նաև իմ ռեպերտուարում կան ստեղծագործություններ, որոնք ինչ որ ռոկային բաներ ունեն, ոչի ինչ որ նմուշներ, օրինակ մի քանի տարի առաջ ես տենց էքսպերիմենտ արեցի եւ նոր տարվա օրերին ինքս ձայնագրեցի եւ վիդեո աուդիո եւ տեղադրեցի իմ սոցցանցերում Frank Sinatra-ի Have Yourself a Merry Little Christmas երգը իդեպ ինձ թվում է շատ լավ ստացվեց որտեվ 4 ձայնով այսինքն 4 թավջութակ 4-ն էլ ես էի նվագում տենց 4 թավջութակի անսամբլով քվանկարիակով ձայնագրեցի եւ համ աուդիո համ վիդեո էլ մեկ կադրի մեջ 4 հատ Նարեկ Խախնազարյանն էին նստած սենյակում եւ նվագում շատ լավ արդյունք ստացվեց ինձ շատ դուր եկավ բայց եթե դա համացանցում հասանելի է գուցե խնդրենք մեր հնչյունային ռեժիսորին մեր հանդիպման ավարտին հնչեցնենք այդ կատարումը եթե հասանելի է այո դա հասանելի է YouTube-յան իմ էջում կարող են գտնեն Եթե հավաքեն Նարեկ Խախնազարյան, միգուցե փորձել Sinatra, կամ Նարեկ Խախնազարյան Have Yourself a Little Merry Christmas. A Merry Little Christmas. Հավանաբար գիտես, չէ, Finger Think այդպիսի պրոյեկտ կա։ Լսել ես Finger Think երբևէ այդ պրոյեկտը։ Լավ, ես կծանոթացնեմ քեզ, գիտում եք հավանես։ Finger Think? Finger Think, այսինքն ենթադրում է որ մատների օգտագործման գործիքների վրա նվագողների կոլեկտիվը լավ շատ հերական ժամանակակից է։ Իսկ ֆիննական ապոկալիպտիկա լսել եմ ես, որովհետև վաղուց գիտեմ մետալ ծանր երաժշտության խումբ է, որտեղ որ թավջութակներով են նվագում, մեծ մասի ռեպերտուարի մեծ մասը թավջութակներ են օգտագործում եւ դա էլ է։ Իհարկե նա լուբիցել ինչպես ասում են, բայց ես երևի նա լուբիցել է, բայց ես օրինակ այդ լուբիցելն եմ եղել։ Այո, ապոկալիպտիկան իրանք լեգենդներ են եւ իրանք պիոներներն են դրա, այսինքն ինչքան ես գիտեմ համենայնովս իրանք առաջինն են, որ այդ բանը արեցին, թավջութակը դարձրեցին ռոք գործիք եւ իրանք հենց այն դեպքն է, որ ես ասում եմ, որ զգացում եմ, որ պրոֆեսիոնալ լուրջ երաժիշտներ են նվագում ուսուցում անցած պրոֆեսիոնալ բարձրագույն։ Նարեկ, գործիքը մեծ է, թավջութակը, անհարմարություններ այնուամենայնիվ ստեղծում է, չէ՞, հատկապես տեղաշարժման ժամանակ, ինձ համար օրինակ բացահայտում էր այսօր, երբ հանդիպեցինք միջև եթեր, ասացի, որ հյուրախաղերի շատ ես լինում տարբեր տեղերում Հետո տանում ես գործիքը, տոմս ես գնում թավջութակի համար։ Այո, տոմս եմ գնում։ Բարեբախտաբար հիմնականում ես չեմ գնում, այ հրավիրող կողմն է գնում։ Հասկանալի է։ Այո, իսկապես դե կա երկու տարբերակ ճամփորդելու թավջութակի հետ, կամ տոմս գնել, որպեսզի ինքնաթիռի մեջ լինի, կամ հանձնել բագաժ, այսպես ասում են, հա։ Դա ինչու՞ է։ Ուղեբեր, այո, ճիշտ է։ Այո, դա ես վերջին անգամ արել եմ երևի մի 17-18 տարի առաջ, երբ աղքատ ուսանող էի, բախտս բերել է չի տուժել իմ գործիքը երբեք, բայց ես գիտեմ շատ դեպքեր կոլեգաների, երբ իրանք հանձնել են շատ ամուր քեյսերով, ֆուտլյարներով, այո, եւ հանձնել են եւ թավջութակը բագաժի այդ բելթից լենտայով եկել է ֆուտլյարը ամեն ինչ նորմալ է, ոչ մի խազ չկա, բացում են եւ մեջը գործիքը կիսված է, որտեվ անենց ուժով են բանվորները նետում եւ շպրտում ուղեբերը, որ ուղղակի այդ հարվածից ներսից կոտրվում է թավջութակը եւ դրա համար տոմս եմ անում ստիպված։ Գվարների Ստրադիվարի է օրինակ գործը այո, դա դու չես կարա հանձնես եւ ես երկար տարիներ նվագել եմ այդպիսի գործիքների վրա, համ տեկլեր, համ գվարների, հիմա ժամանակակից շատ լավ թավջութակը հատուկ ինձ համար պատրաստված, ստեղծված կարբոնից թե փայտից։ Չէ, փայտից, կարբոնից։ Ալումինից էլ են պատրաստում, կարբոնից էլ են պատրաստում։ Ամեն ինչից պատրաստում են, իմ մոտ շատ լավ ընկեր կա, որ էլի տենց հենց crossover թավջութակ արա, իր բանը, իր թավջութակը ինքը
կարբոնից է, բայց ամբողջը պատված է յանտարով։ Եվ այդ գործիքի քաշը, եթե չեմ սխալվում, 35 կիլոգրամ է, դա ոչ հնչեղությունը ինչպիսին է, հնչողությունը սովորական կարբոնի գործիքի հնչողություն է, բայց մարդիկ դե հասկանում եք, pop, rock, crossover ժանրը դա 90% հաջողության դա էպատաժն է, դա բանը զրելիշն ոնց է հայերեն, հա, դա Դիտարժան, այո, դա վիզուալ ասպեկտն է շատ հաճախ, հա։ Հիմա դուք պատկերացրեք, օրինակի համար նույն Ստեփանը Հաուզեր, դուք իրան չտեսնեք, միայն աուդիո լիներ իր կատարումները, ես համոզված եմ, որ ինքը հանրահայտնություն չեր ունենա, որտեվ իր վիդեոներում ինքը ընդհանուր կոմպլեքս է իր հաջողության, հա, եւ իմ թավջութակը, որ հիմա նվագում եմ, իհարկե փայտից է, եւ իդեպ նշեմ, որ այդ թավջութակիս անունն էլ Կոմիտաս է։ Չետաքրքիր է։ Նարեկ, իսկ գործիքի ընտրության հետ կարծրատիպը, որ դա զուտ տղամարդկանց համար է, որովհետև կանանց նստելաձևի համար այդքան էլ կարծես էսթետիկ եւ գեղեցիկ չի դիտվում, արդեն անցած կարծրատիպ է, հաշվի առնելով, որ բազմաթիվ կին թավջութակահարներ կան, թե այնուամենայնիվ գործիքը ընտրելիս կա այս գործոնը։ Բայց իմիջիալոց, ես չգիտեմ, թյուր կարծիքը որտեղից է, գեղեցիկ է շատ նայվում, երբ որ կանեք։ Գեղեցիկ է նայվում, եւ կան լավ թավջութակահարուհիներ, չեմ կարող հերքեմ այդ փաստը, բայց ես լինելով ինքս թավջութակահար եւ արդեն հիմա իմ մոտ փոքրիկ աղջիկ է մեծանում, ես կատեգորիկ դեմ եմ, որ իմ աղջիկս թավջութակահար լինի, որտեվ ես գիտեմ դա ինչ տանջանք է լինել թավջութակահար։ Իսկ եթե ջութակահար լինեիք, էլի դեմ կլինեիք, թե խոսքը գործիքի, տվյալգործիքի։ Ճիշտ ասած, ջութակահարել եմ դեմ, բայց չէ, ես իրականում կապ չունի, ես ինչին կողմ եմ դեմ եմ, ես այն ծնողներից չեմ նպատակ չունեմ լինելու, որ ինչ որ ստիպելու է, եթե ես արդեն տեսնում եմ, որ իմ աղջիկս մոտ կա հսկայական երաժշտական պոտենցիալ, որտեղ ինքը 1 տարեկանից արդեն մաքուր երգերը երգում է իր սիրած եւ շատ զգայուն է ընդունում երաժշտությունը միանգամից ինքը շատ խորը օժտված է ինձ թվում է երաժշտական տաղանդով այո ես միանշանակ ես կուզենամ ինքը երաժիշտ լինի ինչ գործիք էլ չընտրի ես ուրախ կլինեմ նույնիսկ ես բայց ես չեմ պնդելու որպեսզի ինքը շարունակի պրոֆեսիոնալ երաժշտական կարիերան եւ դա մեզ բերում է իմ ամենակարևոր իմ համար մտքերից մեկին, որ ես համարում եմ, որ նամանավանդ Հայաստանում, որտեղ մենք ունենք շատ լուրջ խնդիրներ մշակութային, նոր սերնդի եւ գիտություն Образование ոնց էր հայերեն կրթության հետ եւ ես համարում որ ամեն երեխան յուրաքանչյուր երեխա պետքա գոնե 7 տարի 7 ամյակը հա դպրոցը ընտելանա դասական գործիքի որտեվ դա ուրիշ զարգացում է տալի ուղեղին ինտելեկտին նորեկի միջալոց յանտարն է սաթն է Սաթ այ Սաթ է անունից քիչ է Սաթ չգիտեմ որ Սաթենիկը դա փաստորեն հա ուղղակի նորմալ է երկար տարիներ Մոսկվայում է ապրել իսկ կտրված է եղել աղբյուրներից լեզու բնական կան բառեր որ միջև հիմա ես բացահայտում եմ իմ համար հայերենում յուրաքանչյուրս դու գիտես ես ուսուցանամ ամեն գիտես ինչ դժվար է լեզուն ամեն օր ենք սովորում եւ հաճախ ուզի եթերում արի մի քիչ ժամանակ մնաց արի խոսենք ի վերջո համերգների ելույթների մասին դե տարին ավարտվում է Արցախ նվագախումբը ունի ելույթներ ամանորյա կամ տոներին ընթառաջ 2026-ից մի քիչ պատմի անձնական քո ելույթներից ինչ ուրախաղեր են ծրագրած կամ ինչ ելույթներ մի խոսքով մի քիչ Արցախ նվագախումբը դեկտեմբերի 24-ին նվագեց շատ լավ մի համերգ ես բան չէի մասնակցում այդ համերգին ես համերգի օրը եկա եւ Հայաստան եւ կարողացա ներկա լինել շատ փայլուն համերգեր որտեղ
համ բարոկ ծրագիր էր, համ հայկական, շատ լավ ելույթ ունեցան։ Այս տարին ամփոփելով մենք մի շարք շատ լավ ելույթներ ունեցանք Արցախ նվագախմբի հետ եւ իհարկե ամենակարևորը, ամենանշանակալին դա մայիսի 5-ին մեր համերգներ Արամ Խաչատրյան համերգասրահում աշխարհարչակ ջութակար իմ լավ ընկեր Սերգեյ Խաչատրյանի հետ, որը մենակատարներ եւ նվագեց Հարությունյանի կոնցերտը Լարայինների եւ մենակատար ջութակի համար շատ հաջող եւ շատ հիշվող համերգ ստացվեց։ Ունենք շատ մեծ եւ լավ պլաներ, նախագծեր 26 թվականին, որոնց թվում նաեւ շրջագայություն Կանադայում եւ ամենայն հավանականությամբ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որը կկայանա ապրիլին։ Հիմա մենք այդ ուղղությամբ աշխատում ենք եւ կարելի ասել արդեն վերջնական փուլի վրա ենք կազմակերպչական։ Բացի դրանից իհարկե համերգներ Հայաստանում եւ այլ երկրներում էլ աշխատում ենք այդ ուղղությամբ։ Իմ անձնական մասնագիտական, եթե ամփոփենք 25 թվականը, երևի բացի սոլո ելույթներից, որ հիմա երկրները անիմաստ եմ համարում նշել ինչ-որ հատ-հատ, երկու բան կարող եմ առանձնացնեմ, ինձ համար շատ կարևոր, որը կատարվեց 25 թվականին, դա մարտին եւ ապրիլին, ավելի ճիշտ փետրվար, մարտ եւ ապրիլ Երևանի քաղաքապետարանի նախագծով համատեղ ես մասնակցեցի այդպիսի նախագծում, որը կոչվում է Արտիստը դպրոցին, եւ ես այցելեցի բոլոր Երևանի երաժշտական դպրոցները, մոտ 25, եթե չեմ սխալվում, այդ փետրվարի ընթացքում վարպետաց դասերով, հավանաբար վարպետաց դասերով, դա կոմբո էր, վարպետաց դասեր եւ լսումներ, որտեվ ամբողջ փետրվար կարելի ասել ես համերգներիս հետ համատեղելով ինչ որ գնում էի գալիս էի եւ ամեն օր գրեթե այցելեցի այդ դպրոցները, լսեցի բոլոր թավջութակարներին, աշակերտներն այդ դպրոցների եւ ընտրեցի մոտ 40 երեխա, պատանի թավջութակար եւ մարտին մենք աշխատեցինք, պատրաստեցինք մի շատ մեծ եւ սիրուն ծրագիր, որը ապրիլի, եթե չեմ սխալվում, 4-ին մենք Արամ Խաչատրյան համերգասրահում արեցինք մեծ գալա համերգ, որտեղ բոլոր 40 պատանի թավջութակարները ինձ հետ միասին ելույթ ունեցանք տարբեր կոմբինացիաներով, իրանք համ սոլո նվագեցին, համ ինձ հետ տարբեր անսամբլներ 3, 4, 7, 8 հոգով եւ ավարտեցինք մի շատ պատմական մի իրադարձությամբ բոլորով միասին 40 թավջութակար մեկ բեմի վրա մենք կատարեցինք Դավիդովի օրն երգը, գիմնը եւ Ալեքսանդր Հարությունյանի Ալագյազը։ Դա պատմական իրադարձություն էր, որտեղ ինչքան ես գիտեմ համենայն դեպս Հայաստանի պատմության մեջ չի եղել այդպիսի բան, որ 40 թավջութակահար, միայն թավջութակարների անսամբլ այտենց մասշտաբի ելույթ ունենան մեկ բեմի վրա։ Քիչ հավաքագրեի Գինեսի ռեկորդների դիմեի, եթե հայկական Գինեսի ռեկորդ կա, ապա կարող ենք դիմել։ Ինչալուց պիտի նայես, կարող է իսկականից չի եղել երբևէ մտածել է Պետրավազ։ Հիմնականում դասական երաժշտության սիրահարներ այդպես ունեն ավանդական կենտրոններ, Եվրոպայում են մեծ մասամբ, չգիտեմ, իտալական հասարակությունը Իտալիայի սիրում է դասական, գերմանացիներն են, չասեմ երկրներով, Անգլիան, ամենտեղ դեր, բայց երևի կան տեղեր անսպասելի, որտեղ որ դասականը սիրել են, ընդունել են։ Քիչս ամենա ոչ սովորական տեղը, որտեղ ելույթ ես ունեցել։ Օրինակ, չգիտեմ, ես հիմա սպասում Կիրիբատիում, օրինակ, ելույթ ունեցանք, տեղացի ասենք աբորիգեններն էին եկել, իրականում շատ են այդպես հետաքրքիր տեղեր, որոնք դե հիմա ընդհանուր տրենդը որ առաջարկեցին նույնիսկ մի պա գլուխդ քորեցիր ասցի բայց այնտեղ գիտեն ինչ է դասական երաժշտությունն այդպիսի տեղեր են հիմա քանի մտածում եմ այդ ուղղությամբ որը դու հարցնում ես միանգամից ուղղակի մտքիս եկավ
հետաքրքիր տեղերից, որ հետաքրքիր մթնոլորտերից, որ նվագել եմ, դա մի քանի տարի առաջ Լոս Անջելեսում Hollywood Bowl-ը, որը իրականում կարելի ասել ստադիոնատիպ մի հատ open air հարթակ է, որտեղ փաստորեն մեծ բեմա սարքած եւ Լոս Անջելեսի ֆիլհարմոնիկի հետ ես մենակատարեի եւ այստեղ ամենահետաքրքիրը ունկնդրի քանակությունն էր 17000 մարդ բացօթյա, այո դա ինչ որ սովորական մթնոլորտ չի դասական երաժշտի համար, նամանավանդ որ այդ 17-ից առնվազն 15-ը դա մարդիկ են, որոնք ինչ որ վերմակների բաների վրա խոտի վրա նստած գարեջրով, այո, գինիով, այո, շատ ցիվիլ էր ամեն ինչ, շատ պիկնիկ էին, այո, եկել, դա շատ տարօրինակ եւ անսովոր ձևաչափ էր։ Ես հիշում եմ երևի ամենա իմ էքստրիմ ելույթս դա մի քանի տարի առաջ երբ նախագիծ կար, որ կովիդի ժամանակ ներողություն, հենց կովիդը չէ, մի րոպե կովիդ չէր, չէ, ներողություն, 2019 թվականն էր, երբ Հայաստանի անկախության տոնը նշելը որոշված էր եղել այդպիսի սիրուն պրոյեկտ անել տարբեր հուշարժան տեղերում Հայաստանի ձայնագրել, նկարահանել տարբեր երաժիշտներին, տարբեր ոլորտներից։ Դասականից ես էի եւ մենք նկարանեցինք Աժդահակի գագաթին, Աժդահակ այդ վուլկանի եւ դա մի ֆանտաստիկ տպավորություն էր, շատ դժվար էր, որովհետև Աժդահակ հասնելը մեքենայով դա մի արկածա, որտեղ ճանապարհ չկա, իսկ վերջի մի քանի 100 մետրը, որ պետք է գագաթը բարձրանալ, ոտով եւ շատ անհարմար ճանապարհ չկա, քարերով ուղղակի բարձրանում ես։ Սպասում են խառնարանի կրատերի մեջ։ Այո, կրատերի համ մեջ նկարացինք, համ կրատերի այդ եզրին։ Եվ այդ բարձրանալը այդ մի առանձին պատմություն էր, որտեղ դե թավջութակով, հետո այդ բոլոր մարդիկ կամերաներով ինչ որ մեկ աթոռ էր բարձրացնում, ինչ որ մեկը շտատիվ, մի հատ ֆանտաստիկ բան էր եւ շատ դրոն բան։ Բայց unplugged, այսինքն կենթանի ակուստիկ Այո, չէ։ Առանց ձայնագրությունների։ Չէ, իհարկե դա նախորդ ձայնագրած էր ստուդիայում, որտեղ եղանակի եւ ուզուտ պայմանները թույլ չէին տա ձայնագրել դա live։ Բայց ես պատկերացնում որ այդտեղ պիտի լավ հնչի, դա խառնարան է պատկերացու այդպես։ Քամին, ոչ մի միկրոֆոն չի կարող վերցնել։ Ես միանգամից ասեմ, բոլոր վիդեոները, որը դուք տեսնում եք սոցցանցերում, որ ինչ որ սիրուն տեղեր, սարերում, գետերում եւ այլն նվագում են, դա բոլորը լավ չեն։ Նախապես զայնագրած են Հաուզերի եւ բոլոր վիդեոները նախապես զայնագրած են, դա չի քչացնում իրենց նշանակությունը, ուղղակի դա այտենց է տեխնոլոգիան այդ զապիսները անելու, բայց ըստեղ խայտարակ ցուրտ էր նաև սառել ենք եւ մենք միջև շատ տարվեցինք այդ process-ով եւ միջև վերջացրեցինք հասկացանք որ արդեն մթնում է եւ մթության մեջ իջնել այդ քարերով թավջութակով դա իհարկե մի հատ մեծ ստրես է եւ մենք իջանք մեքենաների մոտ եւ հասկացանք որ այնքան ցուրտ էր որ մեքենաները կներեք արձածանց համար ինչպես ասում են խոդի չէին տալիս, ու երեք մի կես ժամ մենք այդպես սպասեցինք մինչև ինչ որ ճարքը տանք եւ հիշում եմ նայեցի վերև եւ երբ ես այդ աստղերը տեսա, հասկացա, որ այս ամեն ինչ արժեր։ Մենանը գրաֆացի, դա շատ հետաքրքիր մի իրադարձություն էր։ Երաժշտություն լսենք։ Իհարկե վերջի գործը կարճ այնանիվ Տան կոլեգաները։ Շնորհակալություն քեզ ուրախ եւ հագեցած տոներ ենք ցանկանում։ Սուրբ ծնունդ։ Ձեզ բոլորին շնորհավորում եմ լսողներին։ Դու կտեսնես, որ մենք էլի նոր հարցեր կտանք բաներ։ Շնորհակալություն որ եկաք։ Հարգելի ռադիոլսողներ, մեր Նալեկ Հախնազարյանը